Սադրի չները բակոս Հայկյանի գործիքներն են, որոնք օգտագործում են ժողովրդի դեմ։ Այս կինը հիշեցնեմ, որ Արցախյան Զարթոք խմբի կողմից կազմակերպված հանրավակինն են ներկայացնել։ Ես պարտեսակ պատասխանների եմ ցանկեն։ Իրավապահ մարմիններին խնդրում եմ խառնել, հետո չասեք, որ մենք ենք ստեղ ինչ-որ պրովոկացիաներ իրականացել։ Գնացեք և Բակոս Հայկյանի եկեք Բակոս Հայկյանի կողմից ուղարկված այս սադրիչին տարեք այստեղ։ Դե չի, ոստիկանները կան։ Բանը, հավաքը ունի կարգադրիչներ, մեր հավաքի կարգադրիչներ Արման և Խաչատուր, այդ կնոջը հեռացեք։ Հեռացեք։ Մեր հավաքի կարգադրիչների խնդրում եմ հեռացնել։ Արման, հեռացնու այդ կնոջը։ Հարգելի ոստիկանություն, այդտեղ տրամել եք, ինչ արեք, եկեք այս սադրիչին տարեք ստեղից, ինչի համար եք այստեղ գտնվում։ Դուք եք ուղարկել, որ չեք տանում ստեղից։ Ուստեղ խոսք չենի սկսելի։ Երիցեքի թվով կիրան։ Հայք, երիցոցը աս։ Ես Բակոս Հայկյանի ողջերությունը։ Այդ վախկոտը անձամբ վախում է դաստեղ ներկայանա, ինչ որ սադրիչներ ուղարկում։ Վարդ համի եք ստեղ։ Դուք ունեք երկու րոպե ժամանակ սադրիչներին հեռացնելու հավաքի վայրին։ Ոստիկանություն, ուշակի, ոստիկաններ, երկու րոպե ժամանակ ունեք սադրիչներին հավաքի վայրից հեռացնելու համար։ Չհեռացնելու դեպքում ուրեմն դուք եք սադրանքը հրավիրել։ Չհեռացնելու դեպքում ես կար ժողովուրդը շարժվում է դեպի հրապարակ, որտեղ տեղում տանձի Հավաքի վայրից սա հիմք է մեզ համար շտապ երկ կազմակերպել դեպի նախագահական։ Երեսու Հայկյանը անցա։ Հայկյանի ոստիկան։
մարդ անցնում, ժամանակը գնում է 30 վայրկյան անցնում։ Պարոն Սահակյան, սխալ մարդկանց վրա եք հույս դրել։ Այս կնարը կծես պահող չը։ Հաստորեն, ես ողջ ելութից էյությունը ելութի ժամանակ ապացուցեց։ Պարոն Սահակյան այնպիսի պաղասա, որ հույսը դրել այս քաղաքի Սադրիչ կանանց վրա։ Վստահությամբ ասում եմ Սադրիչ, որովհետև սա առաջին ձեռք չէ, որ այս կինը փորձում է խաղաղ խաղակները խոչընդոտել։ Չգիտես ինչու ես ողջ քաղաքում միայն իրեն հարցեր ունեմ, միայն ինքն է ուզում ընդդիմադի հանրավարտների ժամանակ ելույթ ունենա։ Սելիքի թոգա բագոսայկային ասել էք, ասիչ։ Շառլակել ու ընտես։ Մերը արջիկ պենքորբա պենք ես աստեղ։ Որեմ ունուր որտեղ մնացին։ Հա, հիշեցի, բագոսայկյանը պալասա։ Որեմ ան, Սերժ Սարգսյանին Արցախում պետք է այդպիսի մի պալաս, որը իր բոլոր հրամանները անվերապահորեն կատարի, որը երբ պետք լինի մարդ ծեցի, երբ պետք լինի մարդ վախեցնի, երբ պետք լինի տարբեր ընդդիմադիրներին ճնշի, դա է պատճառը, որ Բակո Սահակյանը դարձել է Արցախի գերագույն գլխավոր պալասը։ Դա է պատճառը, որ այդ գերագույն գլխավոր պալասը եւ երկրում պատերազմ է սկսվել, հինգ տեղեր ծոր վախենում էր դուրս գալ ու խոսել ժողովրդի հետ։ Հիմա ասում են տարբեր ցավոտ թեմաների, մի կպեք, բանակը սրբություն է և այլ է, համաձայն ենք, մեր բանակը մեզ համար սրբություն է։ Բայց երբ որ Բակո Սահակյանը և իր մանկլավիկները տարիներ շարունակ թալանում էին այդ բանակը, և որ տարատեսակ կոռուպցիոն մեխանիզմներ գոյություն էին, որոնց մասին բոլորս գիտենք, հայտնի են Սալյարքի մազուտի գործի մասին, կարծեմ գիտե բոլորս գիտենք, որ այդպես էլ նորմալ չի քնել, կամ էլ Գոմեշի մսի գործը, և որ տարիներ շարունակ թալանում էր բանակը, դա պաստորեն չէր թուլացնում բանակը, իսկ եթե խոսում ենք բանակի մասին,